Հավանականությունը մայքում բոլոր այն իրականաճանաչելի ձեր ինքնավարությունով մտահոգ են աշխատանքային ճակատագրով, քաղաքական կարիերայով եւ փորձում են կանխատեսել, թե ինչպեսի զարգացումներ վերընթաց, թե վայրեջ կունենա իմ աշխատանքային կամ քաղաքական գործունեության դեպքում, որից հաստատ եմ ասել, որպես անհետական կուսակցության անդամ, ես պարտավոր եմ երկրորդ ինքնուսակցության կառավարման ցանկացած որոշման եւ աշխատելու եւ չաշխատելու մասին։ Եթե դուք ցույց խոստանալու դեպքում խոսքից ուտնեք, ես ձեզ կպատմեմ իմ բոլոր ցանկությունները։ Եթե ոչ, ապա այս խոսակցությունը շարունակեք։ Ես հաստատում եմ, ոսկե ձեզ։ Բանջին այդ դեպքում։ Ամերիկանացիություն։ Հարաբերական ասացան, կարծում եմ ամենակարևորը լինել ճիշտ պահին ճիշտ տեղում, այնտեղ որտեղ կներեն ծնալ արդյունք պրոֆեսիոնալ ուղղությունները եւ որ ինչպեսի որոշում եք կայացնել կուսակցությունը։ Մեկ կողմը որտեղ ձեզ տեսնում եք։ Ես ինձ տեսնում եմ այնտեղ, որտեղ կարող եմ ամենավիտալը լինել։ Իհարկե ազգային ժողովում 4 տարվա ուղղությունը ծախսում եմ համապատասխան սեր ակտիվությունը դիտողների դիր աշխատանք, բայց գործադիր աշխատանքն ունիպես արձանան որոշակի հաջողություններ ունենք։ Նրանք եթե ես չաշխատեմ որպես գործադիր, եթե ստանում եմ եզրափակիչ ասելիս տալ հաշվետվության տեսքով ներկայացնելը, եթե աշխատեմ բնականաբար կամ ենք ներկայացնենք ձեզ նոր կառավարության կազմում նոր անելիքները նոր ծրագրում։ Տեսակի իրականության մեջ համապատասխանող դուրեր եւ հերիրանքներ տարածում։ Այս անվնասիրով չի ստացվում, հիմա փորձում են ակտիվացնել այլ դիվանացի խոսակցությունը։ Սերմատորյանի Հիվանի պետական կոնսերվատորիան Հայաստանի ամենաուժեղ ավանդույթներ ունեցողներից մեկն է, լավագույն ուղղությամբ կանգնորի պահանջարկը կրթությունից մեկն է Հայաստանում, այլ նաև արտասահմանում։ Օրինակ Իրանում եղած իմ աշխատանքային այս ժամանակ Իրանին այն նախարարը հատուկ շնորհակալություն կրթությունից այն թողնել կոնսերվատորիայի կրթության մակարդակի համար որևէ ծրագիր ընդունելու կոնսերվատորիա միացնելու հետ գոյություն չունի և ֆունկցիոնալ չի կարող։ Ես ափսոսով եմ, որ ձեր և իմ աշխատանքային ժամանակը մենք ուղղում ենք նմանատիպ չարակամ մարդկանց կողմից նման տեսակի ապատերազմություն տարածման։ Նույնը Բրյուսելի հետ կապված։ Ոչ մի տեսակի բուհերի խոշորացման ծրագիր այս պահին անգամ նախագծային տեսքով գոյություն չունի։ Հատկապես ուզում եմ շեշտել, որ պետական կոնսերվատորիա լինելով կրթության առանձնահատկություններից չի կարող միացվել և ոչ մի բուհերը։ Բոլոր երկրներում կոնսերվատորիաները, եթե գոյություն ունեն, հիմնականում առանձնացված ուսումնական հաստատություններ են ոչ մի առնելով կրթության առանձնահատկությունները և համատրելի ու համատեղելի չեն և ոչ մի այլ նախարարությունը, կառավարությունը պետական բուհերի խոշորացման ծրագիր այս պահին չունի և չի ունենալու մոտ ապագայում, որովհետև խնդիրների հաջորդականության մեջ նման խնդիր դեռևս վերարջի դառնալու չի։ Ոչ կոնսերվատորիան ոչ կոնսերվատորիան, ոչ Բրյուսելի ավանդական համալսարանը, վաղը մյուսօրը կանխենք այլ խոսակցություններ, ֆիզկուլտ ինստիտուտ, գյուղատնտեսական ակադեմիա, ինչ բուհեր գիտեք Հայաստանում, բոլորի մասով եւ ես ի սկզբանե այս պահին հերքում ցանկացած տեսակի միավորումների մասին խոսակցություններ եւ շենքերի վաճարկի։